Այս տարի հոբելյանականը հայկական օպերային թատրոնի երախտավոր հանրապետության վաստակավոր արտիստուհի Աննա Նշանյանի համար։ Երևանի Ալեքսանդր Սպենդիարյանի անվան օպերայի և բալետի պետական ակադեմիական թատրոնի բեմում Աննա Նշանյանը կերտել է Անուշի և Շուշանի կերպարները, Արմեն Տիգրանյանի Անուշ և Դավիթ Բեկ օպերաներում, երգել է Օլիմպիա Տիգրան Չուխաջյանի Արշակ երկրորդում, Աննա Ալեքսանդր Հարությունյանի Սայաթ Նովայում, Վիոլետա և Դեզդեմոնա Ջուզեպե Վերդի, Տրավիատա և Օթելլո օպերաներում, ինչպես նաև հայ ժամանակակից կոմպոզիտորների օպերաներում։ Աննա Նշանյանի որդու Ժան Նշանյանի հետ հաճախ եմ եղել Աննա Նշանյանենց տանը։ Նա շատ գեղեցիկ կին է, բարեհամբույր, կենսախինդ, շատ անմիջական շփման մեջ, կատակով լի, մեծ հումորի զգացումով և շատ հյուրասեր։ Աննա Նշանյանին հիշում եմ, երբ նա կոնսերվատորիայի ուսանողուհի էր, հաճախ ելույթներ ունենում, շատ այդպես փայլուն անձնավորություն էր, ամեն ամիս ինչ-որ մի առիթով ելույթներ էր բերում, և Աննան անպատճառ իրեն մասնակցություն էր բերում։ Հետագայում, երբ որ ես աշխատում էի օպերային թատրոնում, որոշ ժամանակ հետո Աննային էլ ընդունեցին օպերային թատրոն, և այդտեղից սկսվեց նրա այսպես պրոֆեսիոնալ գործունեությունը որպես օպերային երգչուհի և առհասարակ որպես կամերային գործերի ուրեմն կատարող։ Հաճախ նա գնում էր համերգներ ունենում արտասահմանում, ինչպես այսօր ընդունված է Ռուսաստանում, Ուկրաինայում, մի շարք ուրիշ պետություններում, այն ժամանակ այդ բոլորը սովետական միություն էր, և արտասահմանում էլ նույնպես ելույթներ ունենում։ Նա արտասահմանից էր, նրանք եկան Եգիպտոսից, և շատ շուտ կարողացավ այստեղ մերվել մեր հասարակության հետ, և ուրեմն կայացավ որպես երգչուհի, որպես բարդ քաղաքացի։ 70 թվականներին, որ ես ընդունվել եմ թատրոն, և մտել եմ շենք, միանգամից հանգարես է տեսա մի սիրուն չքնաղքի դրանից, աչկերը փայլուն, կյանքով, բարյությամբ, ոնց որ մի քանդակագործը քանդել է այդ մարմինը, բնություն այդքան է իրան տվել, և իր քայլվածքը ես զարմանում էի, նա ոչ թե գնում էր, նա ուղղակի թռնումը ծիտի նման թռնում էր գնալով։ Հիացած է, ես Միրիչ Դավթյանը կոքսեր, ասը Միրիչով ա, ասը չես ճանաչում, ասը չէ, դնուր եմ մտել, ասը Աննա Նշանյանն ա, ասը շատ սիրուն կինը։ Աննա Նշանյանի մասին ես չեմ կարող խոսել առանց սիրո, ջերմությամբ, բայց առանձնավորություն է, շատ ակտիվ, խելացի, գեղեցիկ, կյանքով լի, նաև կամքով լի։ Զարմանալիորեն նա կարողանում է իր շրջապատին ներշնչել ուժ ու հավատ։ Յուրահատուկ երգչուհի է Աննան։ Յուրահատուկ, որովհետև նա երգելուց բացի հիանալի խաղում է։ Այդ դերասանական ձիրքը նա
ունի բնությունից, և միշտ ես զարմացել եմ, թե ինչու Աննան օպերայի հետ մեկտեղ չի աշխատում նաև դրամատիկ թատրոնում, որտեղ նա հրաշալի դերասանուհի կլիներ. Այսօր պետք է խոսեմ ես այն տարիների մասին, երբ Աննան Երևանում էր, օպերային թատրոնի ներկչուհի էր և ակտիվորեն համագործակցում էր կոմպոզիտորների միության հետ. Հրաշալի երգչուհի, հրաշալի կին, հրաշալի մարդ որպես անձնավորություն, և այս գարնանային օրերին հատկապես պիտի շեշտենք հրաշալի և գեղեցիկ կին, նորից եմ շեշտում, որովհետև մենք բոլոր տղամարդիկ, ես հիշում եմ իմ հասակակիցները, սիրահարված էինք Աննա Նշանյանի, նրա գեղեցկությանը, նրա գեղեցիկ պլաստիկայի, նրա պահելակերպին բեմի վրա։ Ես հիշում եմ, մենք ժամանակին զարմացանք, երբ որ տեսանք Աիդան Սոֆի Լորենի կատարման, բայց եթե գիտեք, Սոֆի Լորենը ինքը չէր երգում, ուրիշ էր երգում, իսկ Աննայի մեջ երկուսն էլ կար, և հրաշալի երգչուհի էր, և հրաշալի և գեղեցիկ կին, որը շատ կարևոր է այսօր։ Երբեմն ես լսում եմ ձայնագրություններ 19-րդ դարի վերջի, 20-րդ դարի, 21-րդ դարի լավագույն կատարողներին, քանի որ ես ինքս համարյա ներկայացուցիչն եմ 20-րդ դարի և 21-րդ դարի երգիչներին, ինձ երբեմն միշտ հետաքրքիր էր լինում, ուրեմն հին վարպետներին լսել, և գրքի հետ երբ որ կցված էր CD-ն, ես դրեցի լսեցի, և պատկերացրեք իմ տպավորությունները, ես նրան երբեք կյանքում չէի լսել. Եվ այն զուլալ գեղեցիկ երգեցողությունը, այն էսթետիկ արվեստը, որը կար մեր մեզանից ավելի հասուն տարիքի երգիչների մոտ, ինչպես էին Գոհար, ինչպես էր Միրան Երկաթ, Արշավիր Կարապետյանը, որ իմ ուսուցիչն էր, մինչ այսօր էլ ես կարող եմ համոզվածորեն ասել, որ դա այլ համ ու հոտ ունի, և դա այլ վերաբերմունք է արվեստի նկատմամբ։ Ձայնի մեջ կարծես այլ գույներ կան, երգեցողության մեջ այլ ներկայացություն կա, որը իհարկե ես չգիտեմ, դա միգուցե ժամանակի այդ ֆանատիզմներ գեղեցիկ արվեստի նկատմամբ, թե ոգիներ դարի, ես ավելի շատ բնութագրի այդ ընդհանրապես այդ դարի ոգու հետ, որ դա համարվում էր բարձր արվեստ, և բոլորը նվիրվածորեն այլ կերպ էին կատարում ամեն ինչ։ Աննա Նշանյանի մասին կարող եմ ասել, իրապես, ես իհարկե իմ սուբյեկտիվ փոքրիկ կարծիքը կարող եմ ասել, չքնաղ երգչուհի է։
Աննա Նշանյանի սիրած օպերան Անուշն է, սիրած դերերքը Անուշը։ Անուշն երգել է դեռ Եգիպտոսում, երբ սովորում էր Գալուստյան ազգային վարժարանում, երբ 14 տարեկան էր։ Տեղափոխվելով Երևան, Աննա Նշանյանը ընդունվեց Երևանի Կոմիտասի անվան պետական կոնսերվատորիա, և այստեղ նրա դիպլոմային աշխատանքը նույնպես Անուշն էր արդեն օպերային թատրոնի բեմում։ Նրա դիպլոմային աշխատանքը շատ բարձր գնահատվեց մասնագետների կողմից։ Աննա Նշանյանը Անուշ երգեց նաև Մոսկվայում, մեծ թատրոնում, երբ նշվում էր Հովհաննես Թումանյանի 100-ամյակը։ Հատվածներ Անուշ օպերայից նա երգել է աշխարհի տարբեր երկրներում։ Ես բախտ եմ ունեցել նրա հետ մի շարք ներկայացումներ ուրեմն մասնակցել, կատարել, միասին ներկայացումներ ենք ուրեմն ստեղծել, և ուզում եմ հիշել նրա Անուշը, որն շատ լավ Անուշ էր, հիշել նրա Օլիմպիան արշակ երկրորդ օպերայից, հիշել Արմենյանը ուներ մի օպերա, կոչվում էր Գևորգ Արմենյանը, կոչվում էր Խորտակում, այդ օպերայում գլխավոր դերակատարներից մեկի դերը, Նազիկի դերը կատարում էր Աննան։ Օպերայում երգելիս Աննան կերտում էր շատ ցայտուն, շատ պայծառ, թրթրուն կերպարներ, նա աշխատում էր ամեն ինչի վրա, ամեն մի մանրուքի վրա, նրա համար կարևոր էր և հագուստը, և արտաքինը, օրինակ ես հիշում եմ նրա Անուշը, խելագարված Անուշին, երբ նա բեմ էր բերում, ոտաբոբիկ էր Անուշը, թվում է, թե դա փոքր բան է, մի փոքր դետալ, բայց ունկնդրի վրա շատ մեծ տպավորություն էր թողնում դա, այդ փոքրիկ դետալը ավելի ամբողջական էր դարձնում այդ տեսարանը, ավելի համոզիչ էր դարձնում Անուշի խելագարությունը։ Շատ գեղեցիկ կերպարներ է Աննան կերտել օպերային թատրոնում։ Նա Անուշ էր, իսկական Անուշ էր, իսկական, գիտեք, ոնց է մտնում էր այդ դերի մեջ, և ես ուզում էի տեսնել այն Անուշը, որը ինքնալու է տեսնում է, ոնց որ այս Լորեցի Անուշ, սիրում, կերպարը ստեղծված, խոսքը, քայլվածքը, շատ դերեր եմ նայել իրա դերերից, և ասում էի, որ Արծվաբերդը երգում էր Դավիթ Բեկ Շուշան, բոլոր տեղերում ոչ մի կրկնողություն չկար կերպարների մեջ, ամեն մի կերպարը ուներ իր ակնագիրը, ցա Անուշ է, ցա Շուշանն է, ցա Մարոն է, Անուշ, այչքան մեջը դարդ կար, հենց սկզբից ասում են Անուշը դեր չգիտեր, որ պիտի վատ վերջանա իրա գյանքը, բայց իրա ընտանացի մեջ, ոնց որ ասում են, գալիս է վերևի ճակատագիրը գալիս է, և ամեն մարդը պիտի սպասի այն ինչ որ են, իրա ձայնի մեջ արդեն կամանց կամանց ինքը նախապատրաստում էր լսողին, և որ Անուշը պիտի գնա զոհ, սիրո զոհ։ Աննա Նշանյանը իսկական հայ ժողովրդի երգչուհի էր, որտեղ բոլոր ընտանացի մեջ
Հայաստանի 7 գույները, եւ սարերի գույներ, եւ դաշտի գույներ, եւ հոգու գույներ, եւ ազգային գույներ ձգվում էին իր ձայնի մեջ, իսկական հայկական սոպրանո, որը լիքը ձայնով եւ համապատասխանում է բոլոր կատարված իր դերերին։ Ռուսերեն այդքան էլ չգիտեր, մի անգամ մենք որ գնացինք հյուրախաղերին, ուղղակի Ռուսիա հյուրանոցումն էինք ապրում, դուս գտեսում Աննան գալիս ու ծծաղում է, ի՞նչ պատահել Աննա ջան, ասես սպասի չեմ կարող պատմել, չէ, բայց ոչ մեկին չի ասես, էլի ինքն է բարձրացում, դեղը լսողքա, ախը ի՞նչ է եղել, ախը Վալերիկ ջան ասա, նստել են տաքսի ու վարորդը ինձ հարցնում է, ասա հետո զգուշացնում եք կես ժամ ինքը վարորդը ծծաղում էր, չէ կարող մեքենա վարել, ասա դե չեք գնում, ասա լավ ի՞նչ ես ասել, Վալերիկ ջան ուզում եի գնալ Նովի Արբաթ, այդ վարորդը ինձ հարցնում է, ուր ենք գնալու, ես ասա ինձ տարեք Նովի Բարդակ, հետո զգացի վայ սկսեցի ծծաղել, այդ վարորդը ասել, մի հուզվեք, դուք ճիշտ եք ասել, բայց կար չեմ կարող քշել, ասեցի որ մյուս անգամ զգուշակ, հետո ասաց դրա համար իր գիծը միշտ հայկական էր եղել, ցավոք պիտի ասեմ, որ դե գիտես, որ սովետական ժամանակ բոլոր իտալերեն օպերաները ռուսերեն էին գնում, հիմա փառք Աստծո ինչ լեզվով գրած է, այդ լեզվով էլ ներկայացումը գնում է, և ոչ մի կասկած չունեմ, եթե բոլոր այն եվրոպական օպերաները իր լեզվով գնային, Աննան շատ դերեր կկատարեր, առանց ոչ մի կասկածի, ամեն ինչ ուներ, ամեն ինչ ուներ, և Վերդիի օպերաները երգել է, Բելինիի օպերաները երգել, դե ցավոք ստեմ սա ռուսերեն է գնում, ռուսերեն ոչ բոլորը կարող են ճիշտ օգտագործել ռուսական երգերը, և ինքը իհարկե համերգների ժամանակ նա կատարում էր, ես շատ համերգներ եմ լսել, որտեղ նա և ռուսական ստեղծագործումներ էր կատարում, և հայկական, և ռուսական, իտալերեն շատ լավ է տիրապետում, ֆրանսերեն շատ լավ գիտեր։ Յոթանասունական թվականներն էր իմ ծննդյան օրն էր, և Ժան Նշանյանը ինձ նվիրեց Աննա Նշանյանի այցեքարտը։ Աննան գրում էր. «Գարիկ ջան, ծնվելը հեշտ է, ապրելն է դժվար, շնորհավորում եմ տարեդարձդ»։ Իրոք, ապրելը դժվար է, դժվար էր և Աննայի համար, երբ նա լինելով օպերային թատրոնի առաջատար երգչուհի 4 տարի բեմ չբարձրացավ, և մինչ այսօր նրա համար պարզ չէ, թե ինչու։ Լարոշ Ֆուկոն միգե այսպեսի խոսք ունի, որ կարելի է, որ այսպես ես համարել, որ կանանց համար դա վիրավորական խոսք ասում է, ինչ կարող է ավելի սարսափելի լինել, կա լիներ գեղեցիկին և ծեր։ Ներեկություն եմ խնդրում, այս դեպքում ես հաստատ կարող եմ ասել, որ Աննա Նշանյանը երբեք ծեր չի կարող լինել, նա կարող է
իր տարիքի մեջ արդեն հասում տպավորություն թողնի, բայց էլի գեղեցիկ է եւ էլի հրաշալի է։ Այնպես որ նրան այս պրոբլեմը Լարոշ Ֆոկոյի լինել գեղեցիկին եւ այսպես ասած մեծ եւ ծեր եւ անցանկալի այդպեսին չէ։ Աննա Նշանյանը միշտ էր ցանկալի է որպես կին, որպես ընկերուհի, որպես մայր, որպես ընկեր, իսկապես այս դեպքում նաև արվեստի հրաշալի գործիչ, որովհետև վերջի տարիներին, երբ ինքը հազվագյուտ է երկում, բնականաբար ինքը ամբողջ իր ուշադրությունը նվիրել է իր թորնիկին, Արման Նշանյանին, որի մեջ ինքը տեսնում է իր շարունակությունը արվեստի։ 1980 թվականին Աննա Նշանյանը տեղափոխվեց Լոս Անջելես։ Տեղափոխվեց որդու Ժան Նշանյանի հետ։ Ժան Նշանյանը ավարտել է Երևանի Գեղարվեստաթատերական ինստիտուտի դերասանական բաժինը, սովորել է Մեծն Վարդան Աչեմյանի կուրսում։ Նա բազում դերերը խաղացել Գաբրիել Սունդուկյանի անվան ակադեմիական թատրոնում, հեռուստաթատրոնում, այսօր նաև ռեժիսոր է։ Ժանի կինը ճանաչված դերասանուհի Շաքե Թուխմանյանն է, իսկ նրանց որդին Արմանը երգում է։ Նա շարունակում է տատիկի մասնագիտությունը։ Ի դեպ, Արման Նշանյանը պարապել է նշանավոր երգիչ Բարսեղ Թումանյանի մոտ։ Նա հասավ շատ բարձր արդյունքների, եւ այսօր շատ ուրախ եմ, որ նա Լոս Անջելեսում է, եւ Լոս Անջելեսում LA օպերան նրան ընդունեց, նկատելով բացառիկ, սպեցիֆիկ բացառիկ գեղեցկության, հայկական գեղեցկության տեմբրի ձայն, այսօր ես իհարկե կարող եմ հպարտանալ, որ դպրոցն էլ օգնեց մի քիչ, եւ Աննա Նշանյանի երազանքը վերջապես կատարվեց, իր թորը ոչ թե դարձավ դերասան, ես չգիտեմ, ես 20 կանա իհարկե նա որ ֆիլմերում է նկարի, բայց հաղթեց օպերային երգեցողությունը։ Եթե Աննան ձայնը չմշակեր եւ երգչուհի չդառնար, նա անպայման կլիներ գրող։ Գալուստյան ազգային բաժարանում նրա գրած դպրոցական շարադրությունը տպագրվեց Շողակաթ ամսաթերթում, իսկ 2003 թվականին Լոս Անջելեսում լույս տեսավ Աննա Նշանյանի «Երգը հուշերուս» գիրքը, որը նա նվիրեց ծնողների հիշատակին՝ հոր Սահակ Փափազյանի և մոր Թագուհի Գազեզյանի, որոնք վերապրել էին Եղեռնը։ Նա մինչ այսօր ապրում է ակտիվ ստեղծագործական կյանքով, նույն բարի և բարեհամբույր կինն է, գեղեցիկ ու հմայիչ Աննա Նշանյանը։ Dar, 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 dar
Ա՞մ։